Վարուհի Սոֆի Դևյանն Instagram-ի ռեգիստրոյի բաժնում հարց ու պատասխաններ կազմակերպել հետևորդների հետ։ Նրանցից մեկը հետաքրքրվել է արդյոք Սոֆիայի սիրտը ազատ է թե ոչ, ի պատասխան գրել է. Իմ սիրտն ազատ է, իսկ ես շատ երջանիկ եմ, գրել է Պարուհին հրապարակելով իր լուսանկարը։ Հետևորդներն նաև պնդեմ են, որ Պարուհին ոչ բոլոր հարցերին է պատասխանում, ինչին ի պատասխան գրել է. Հիմա բոլոր հարցերը իմ բաժանության մասին են, մի քանի ստորի առաջ հստակ պատասխանել եմ այդ հարցին։ Ես հասկանում եմ, որ ձեզ ահավոր հետաքրքրում է իմ անձնական դաշտը, բայց հանրային կերպով խոսում եմ այն ամենի մասին, ինչին ցանկանում եմ։ Նշենք, որ Պարուհին իր միկրոբլոգից հեռացրել է բոլոր լուսանկարներն ու հոլովակները սիրելիի հետ։ Հիշեցնենք, որ զույգը ծանոթացել էր դեռևս 2020 թվականին, իսկ Սոֆին իր էջում պարբերաբար պատմել է հարաբերությունների մասին հրապարակելով լուսանկարներ։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպեսզի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։